Գարնան սկիզբն ավետող այս տոնը թող հարատև խաղաղություն բերի, բարեկամ, Իրանին, վարչապետն ուղերձներ է հղել Մոջթաբա Խամենեիին և Մասուդ Փեզեշքիանին։ Մենք հպարտանում ենք մեր երկրի քուրդ քաղաքացիների հաջողություններով և ձեռքբերումներով՝ Նիկոլ Փաշինյան։ Դիտարկվում է Իրանի դեմ ռազմական գործողությունների դադարեցման հնարավորությունը՝ Թրամփ։ Թեհրանը հանդես է գալիս պատերազմի ամբողջական, համապարփակ և վերջնական ավարտի օգտին՝ Արաղչի։ Մերձավոր Արևելքի պետությունների միջև տարաձայնություններից կշահի միայն Իսրայելը՝ Փեզեշքիան։ Իրանի դեմ հարվածների ինտենսիվությունը զգալիորեն կմեծանա՝ Կաց։ Հարվածներ է հասցվել Նաթանզ քաղաքում գտնվող իրանական միջուկային օբյեկտին։ Միացյալ Նահանգները ժամանակավորապես չեղարկել է իրանական նավթի նկատմամբ պատժամիջոցները։ Երրորդ համաշխարհային պատերազմը հավանաբար արդեն սկսվել է՝ Վուչիչ։ Ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորման հարցը երկրորդ պլան չի մղվել՝ Թրամփ։